Так, що хочам бар болорин. Ме монсер хос кете ве централ те монсен гатанге редуксан састай гозер мота графикен. Дар на бесам сирон, вош мен графикен ал наев каронак. Меча зенки модерн састнек, зенки шорери прицеле похек, броник броникнере похек. Меш кивлан де хара турмуд нек евален евален ликатан сирон банер. Ուրեմն հեսա հատար հատ ցույց կտամ, ժողովուրդ են բոլոր սիլկեքն որոնք որ ձեզ պետք են սթրիմին կարող ես անցնում կլեն։ Так. Ուն բասում եք ձեր Google-ը, մտնում եք VRP network.redux site-ը։ Գծի կավել ճիշտ։ Ես այդ նկարագրուս եմ բաժնում, ապեմամ վիդեոյի կցեմ, որ միանգամից դուք մտնեք, սխում եք Sketch-ից, ֆայլը քաշում եք ու բասում եք այդ ֆայլը։ Ես արդեն քաշել եմ այս այդ ֆայլն։ Ֆայլը բասվում է։ Սխում եք այդ Ydro Edge-ը, ինքը ձեր մոտ գրելու է, պատգատովկա network core ու ինքը սա ոնց որ կարճացած ուսանովկա է անում։ Սա սխում եք մոտ արդեն ուսանովկա է, բայց սա ձեր խաթեր մի հատ էլ կտամ, վեր ուսանավից։ Ինքը շատ շուտ պիտի քաշի, ես դեմ եք արագությունը։ Քաշումա ու նոր արդեն այս network core-ի ուսանովկից հետո կարող եք արդեն բոլոր այդ մոդելը ուսանովկա անեք։ Ուրեմն ես Discord-ի Edge-ն կգցեմ վիդեոյի նկարագրության բաժնում, հենց իրանց Discord-ը, որ կմտնեք, որտեղ էլի շատ կարևոր է։ Որ դուք պետքա իրանց Discord-ում գրանցված լինեք, որ թողես ամեն ինչը ուսանող կանեք, եթե չեմ սխալվում։ Ու պլյուս, եթե հանկարծ ինչ-որ հարցեր եք լինեն, դե կարաք մտնեք իրանց Discord-ում գրեք, ընդը բավականին շուտ բոլոր հարցերին պատասխանում են ժողովրդան, եթե ինչ-որ խնդիրներ կլինեն ինչ-որ մեկի մոտ, կարաք գրեք, կարաք ինձ գրեք նաև, ես կփորձեմ կօգնեմ։ Ինչով կարողանամ։ Այսի քաշեց սրասպակով կայանում։ Հա ու մի բան լասեմ, social club վերսիայի վրա ինքը չի աշխատում։ Ու մոտ որ կոնկրետ social club-ից է գտա 5-ը միանում, այսինքն դուք չեք կարա ոչ մի դեպի մոտ ուսանովկա անեք։ Ո՞տա social club-ը չի թողում։ Իմը այս network core-ը արեց, սաղ շոտկայ։ Մտնում են գրաֆիկա։ Էսի արդեն հեսա, հենց այդ network-ը redux-ն է, որը գրաֆիկան սիրունացնում է։ Եթե ուզում եք ջնջեք, կամ տվեք ուղղակի բրավերիս ֆայլը, Steam of, դաժե ստեկա հեսա, թե ոնց են ջնջում։ Սիսատալ Steam-ի վերցեի համար, Epic Games-ի համար, նու Rockstar Games-ը սի ուրիշ բան արդեն։ Էսի չի աշխատում մեկը։ Դալցեմ ուսանողից։ Ստես ասում որ նա ասրկեն է կուզում։ Գիշեր, որ գիշերը մութն է, թե գիշերը ոնց մի քիչ լուսավորող լինի, ոնց որ ստանդարտ վերցեի համար։ Ես թողում եմ մութ, որտեղ ինձ մութը դուր է գալի, network-ին է, չգիտեմ, մութ գիշերը ցսակ ավելի ատենց ատմոսֆերն է։ Դալցեմ Paradox-ից։ Ваша позиция в очереди 31. С вас мы ничего мы очереди. Лрана, 31 кокен, что тут лрана, есть сайт паса к которым, вот дух спасок. Вор установканы. И мы очереди с Артен Ансав, мяками сказать, инка установить гра... устанавливаем графику. На яким штипе арага кашем. У плюс, инка ми эн хини хаймат, шат киш тегас багастум, шат киш тегас багастум. Ես ո՞ն այցի, թե իրանք չափսերը ո՞նց են գրել, այն վաղ զբաղացում էր մոտավոր 1.8 գիգ համարյա 2 գիգ, հիմա զբաղացումը ընդամենը 400-300 մեգաբայթ։ Պատկերացնում եք, չէ՞։ Ինչքան են մարդիկ դրա վրա աշխատել, որ այդքան քիչ ինքը տեղ զբաղացնեն։ Հələ ես էլ չեմ դասած գրաֆիկեն, ես ինքեմ նոր առաջ անգամ ես այս գրաֆիկեն նստում եմ կոնկրետ այս թազա, այս ամեն ինչը։ Նոր համ վիդեո եմ անում, համ նստում եմ, համ էս երեք կտենանք, թե ինչ ձև այդ ամեն ինչը երևում։ Ու ձեզ աշխատում։ Կամ արդեն աշխատում է թե չէ։ Ուրեմն ես ժողովրդին ասեմ, իրանք բան են արել, վիդեոները որ գցել են, իրանք բանել են մոդեր կան ստեղ, այս բաժնում, հեսա թույսի ուսանողքան ձեզ ցույց կտամ, որոնք պատմիսկով են, այսինքն ոչ բոլոր մոդելն են անվճար, բայց կոնկրետ այս Redux-ը ու լիքը շատ մոդեր հենց էլի Zenki Shore-ի անվճար են։ Всё, գրաֆիկա ուսանողելն է, հիմա մտնենք մոդիֆիկացիա։ Այստե դուք կարաք, եթե ուզում եք աջակցեք իրանց, հա, կարաք այդ պատմիսկեն առնեք։ Ես առել եմ ինքս։ Ընդամենը 250 ռուբլի է ամսական։ Այդ արդեն նաեւ ձեր հարամարությունն է, բայց կոնկրետ էս ամեն ինչը լրիվ անվճար է, այդ network redux-ը եւ այլն եւ այլն։ Ուսնայեք ինչքան մոդեր կան։ Ուսախ ուսանողկայալում շատ հեշտ, նայեք, ասենք հիմա ես ուզում եմ օրինակ էս Deagle-ն ցստամ։ Էսի երևի revolver-ը սկինա, ու ինձ ատենց թվում։ Դալցենք ուսանավից։ Ու էլի օչերիզը սպասում ենք, սոչերիզը շատ շուտ է լրանում։ Ջորժ ջան, հեսա։ Այս ռա օչերիզն էլ լրացավ ու միանգամից հեսա, ու բանա մոդը քաշեց այդ մեջքի,
Ойна разпаковка е все модификация установлена. Хемилява ги во расен кога ќе шат банчан систем се стајле се видете тоа артен скнем се иначе на друга лик нем. Ќе ги зоаки се твистам ишкан шат банка. Лек ишкан шорер, ботаснер, шрвар, јевален. Аха вур шат банрикан. Даже нек. Кангарне не канере. Камасен ги фрдук каракумек. Тенш типи ефект та каракелу жогумек. Ишкан шат банрикан. Kartız ne ki işte bir sürü kartız karşısındasınız. En Google Maps'i gayet de çokumuz. Sputnik ise vursuyu tatalıyor. Aha vurşat bana erken. Volong dukel karak mutnek. Vakit sıra geri kaşık. Ne ki? Hemen ilk mutnek met ara gıtay meç. U denen te. Hay meç es amen çe vonsa ere vum. Yes hamam Grand Erku sıra verum. Bolorit. Hıra virumem. Mutnek Grand Sık Jorjen. Miyasın laf camına kanskasnik. Все, ескана вложен. Не сор, спасувам за коментарин, инче карцом, арже с нетворкинг с тече, те дук стандар графика и гоп накицек. Дрек зир лайкере вложен. Овке норе наликум, бажен орта гребе каликин, шутов хасмен, тасер куазар бажен орте.